Արգելի գործընկերներ, սիրելի կանայք, իրոք ուրախ եմ ես այս հանդիպման համար և այսպիսի հանդիպումները դարձել են ավանդական, 7-8 տարի առաջ առաջին անգամ հավաքվեցինք, հանդիպեցինք, խոսեցինք և այս հանդիպումները հնարավորություն են տալիս անկաշկանդ շփվելու, ես չգիտեմ ձեզ ինչ են տալիս, ամենայն դեպս ինձ շատ բան են տալիս. Միշտ փորձել եմ լինել հնարավորինս անկեղծ, ուղիղ, որովհետև արձում եմ մեր հիմնական գործիքը, մեր հիմնական փաստարկը, մեր ուժը կայանում է անկեղծության մեջ, ինչպես երկրի ներսում, այնպես էլ նրա սահմաններից դուրս. Եվ արձում եմ բոլորիդ համար, եթե ոչ բոլորիդ, գոնե ճնշող մեծամասնության համար հասկանալի է լինում, թե երկիրը դեպի ուր է շարժվելու։ Ուզում եմ կոնկրետ օրինակ բերել և ասել, որ դեռևս 12-13 թվականին մենք խոսում էինք մեր երկրում մեծ բարեփոխումներ սկսելու մասին և այսօր կարող ենք ասել, որ հասել ենք մի փուլի, երբ որ արդեն գրեթե մենք ավարտել ենք բոլոր նախապատրաստական աշխատանքները և շատ շուտով անցնելու ենք խորհրդարանական կառավարման համակարգի։ Հասել ենք իրոք լուրջ մի շրջափուլի, երեք ընտրեցինք Հանրապետության նախագահային, երեք արդեն հանդիպել եմ, մենք հանգամանորեն խոսել ենք, թե ինչու պետք է ինքը զբաղվի մոտակա 40 օրերի ընթացքում, մինչև պաշտոնավարման սկիզբ և այնուհետև ինչպես պետք է աշխատենք. Սա շատ կարևոր հանգամանք է, բայց ես շատ երկար չեմ ուզում խոսել, այս անգամ լսելով Հերմինեին, որ ամենաարդյունավետ ձևը հարց պատասխանն է, բայց մինչ այդ ուզում եմ սրտան շնորհավորել ձեզ մոտալուտ տոների կապակցությամբ, ցանկանալ, որպեսզի դուք լինեք առաջին հերթին երջանիկ, որքան որ հնարավոր է։ Ցանկանում եմ, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը կարողանա իրացնել այն ներուժը, որ ունի։ Սա ևս ինձ համար շատ կարևոր հանգամանք է, որովհետև մի կողմից պետության կյանքում էական դերակատարություն կունենա մեր կանայք, մյուս կողմից հասարակության համար ամենապրոբլեմատիկ մարդիկ այն մարդիկ են, ովքեր համարում են, որ իրենց ներուժը չեն կարողացել իրացնել կամ չեն թողել, որ իրենք իրացնեն, իրենց բախտը չի բերել, որպես այդ ներուժը իրացնեն, դրա համար ուզում եմ, որպեսզի հնարավորինս շատ քանակով, շատ թվով մարդիկ իրենց ներուժը իրացնեն, ցանկանում եմ, որպեսզի հանդարտություն լինի ձեր ընտանիքում, որովհետև եթե ընտանիքում խնդիրներ կան, շատ դժվար է ամբողջովին նվիրվել աշխատանքին։ Մեր աշխատանքը շատ դեպքերում այնպիսին է, որ պահանջում է միգուցե ավելի շատ ուշադրություն դարձնել որոշ պարագաներում այլ հարցերի, այլ պրոբլեմների, քան թե ընտանիքին, չգիտեմ, ամուսնուն, կնոջը, երեխային, քրոջը, եղբորը, և այստեղ էլ եթե հասկացողություն չկա, խնդիրներ են առաջանում, պրոբլեմներ են առաջանում, կանանցից շատ բան է կախված, և տղամարդու հաջողության գործում, և ընտանիքի համերաշխության գործում, և ընդհանրապես երկրի հաջողության գործում։ Ակնհայտ է, որ մենք մեր կանանց հնարավորությունները դեռևս ամբողջովին չենք օգտագործում, հաշվի չենք առնում այն հանգամանքը, որ կանայք ավելի քիչ կոռուպցիոն ռիսկեր են իրենց մեջ պարունակում, քան տղամարդիկ, այստեղ էլ որոշակի պատճառներ կա, չեմ ուզում երկար դասախոսություն կարդալ, շատ-շատ դեպքերում կանայք ավելի բարեխիղճ են, և այն ֆիզիոլոգիական տարբերությունը, որ կա կանանց և տղամարդկանց մեջ, լի ու լի կոմպենսացվում են այսպիսի հատկանիշներով։ Այնպես որ այս անգամ, այնպես է ստացվել, որ
գոնե ոչ 1-2 օր, գոնե 3-4 օր կարող ենք տոնել, չնայած ասում են, որ Հայաստանում այդ տոնը մի ամիս է տևում, բայց բոլորը գիտեք, որ այդպես չի, ամբողջ տարին է տոն, և մենք միշտ ամբողջ տարին պարտավոր ենք լինել ուշադիր, պարտավոր ենք լինել հոգատար, որովհետև քաղաքակիրթ կյանքը դա է պահանջում, մենք այլ մոտեցումներ չենք կարող ընկալել, և եթե դեմ չեք, խնդրեմ, ցանկացած հարց, խոսենք, քննարկենք, բանավիճենք,